Գոդյան, Գոդյա, եւ հակագրեո Արագանցու պաշտպանությունից հարձակում, Դոնալդ Ալվին, Գոդյա, գոլ! Շշմեցուցիչ, ինչպես նա գնդակը խլեց, անցավ Աղասարյանից, տարբերակներ ուներ, սակայն նա խնդրեց անձամբ եզրափակել եւ Դմիտրի Ապակումովը ուրարտուն փորձում էր այնպես դասավորվել, որ գնդակը կորցնելուց հետո արագորեն այն վերադարձներ։ Տանգավոր պաս ստեղծեց Մարկարյան, նորից ու նորից Սանոգո եւ գոլ։ Յայա Սանոգո առաջին անգամ ներեց վարկյաններ առաջ, այս անգամ ոչ։ Այո, Յայա Սանոգոին կանգնեցները եկ հախնցեմ ուրարտուն ինչպես էր դասավորվել, շատ հետաքրքիր ու իսկական գլխացավանք այս ամենը դարձավ Շիրակի համար։ Շատ մոտ էին միմյանց կանգնած, խապուսիկ շարժումներ արեցին տարբեր ուղղություն։ 1-1 բարեկամներ, իրադարձությունները այս խաղում արագ են զարգանում։ Ընդհանրապես խաղային օրը ուրարտուն վերջին 15 սար օպերներին Ջիկիա 11 մետրանոց, 11 մետրանոց Շիրակի ֆուտբոլիստները սխալվում են եւ դարպասապահ Չոշելու Ռուշանը նախընտրեմ արագ կողմնորոշվեց եւ արեց իր գործը։ Սա էլ Ջիկիա, գոլ! Թեմուր Ջիկյան նա մտնում է խաղադաշտ եւ 80-ում գոլի հեղինակ։ Որակյալ էր գրում գոլը, այս դրվագում ուրարտուն օգտվեց Շիրակի թույլ տված սխալից։ Փրկություն լինել Շիրակի համար, Ռուշանյան հարված գոլ! Անտեսեցին ու նա խորքից միանալով գերազանց հարվածով դառնում է գոլ եղինակ։